Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Գին Մանասյան, դուք ինչ եք լսել այդ օրը, ինչ է ասել Պաշտոնյան, ինչ եք ձեզ հայտնի? Ներկայացնեմ նախ ինչ է տեղի ունեցել. Եթե հիշում եք 22 թվականի ապրիլի 13-ին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ազգային ժողովի ամբիոնից, մենք դրան ի պատասխան ապրիլի 18-ին դատախազություն հաղորդում ներկայացրինք հանցագործության վերաբերյալ եւ կոչ արեցինք բոլոր զոհված ինձարայողների ծնողներին միանալ մեր բողոքի ակցիաներին։ Այդ օրվանից սկսած մենք բողոքի ակցիաներ ենք տարբեր կազմակերպել եւ ապրիլի 30-ին մեր հերթական բողոքի ակցիայի օրն էր, ինչով էր հատկանշական այդ օրը, որ Արցախից մեր ծնողները եկել էին, միացել էին մեզ։ Մենք դատախազության առջև էլի մեր ասելիքը ասեցինք, ելույթն ունեցանք եւ Նալբանդյան փողոցով բարձրանում էինք դեպի ազատության հրապարակ։ Չհասած Թումանյան Նալբանդյան խաչմերուկ այդ հատվածում, այնտեղ խանութներ կային։ Մենք ճիշտ ասած չենք ճան, մտածեցինք ինչ որ անցորդ, ինչ որ մի բան ձեռքով դեպի մեր ուղությամբ էր ցույց տալիս։ Մենք այժմ կոչերով մարդկանց ասում ենք՝ միացեք մեզ, մեր երեխաները բոլորիդ համար են զոհվել, եկեք, անարդարություն է տեղի ունեցել, մենք պահանջում ենք Նիկոլ Փաշինյանին հրաժարականը եւ նրան պատասխանատվության ենթարկել։ Այդ ժամանակ մեկը ձեռքով այդպես մեզ է ասում, հլես փնթիներին նայեք։ Ու ես արձագանքեցի, որ տեսակ մեզ փնթի անվանեց։ Մեր ծնողները բոլորը միանգամից շատ բուրըն արձագանքեցին այդ երևույթին եւ այնտեղ տեղի ունեցավ բավականին կոշտ խոսակցություն։ Ձեր եւ Չէ, ծնողներ եւ տվյալ անձնավորության միջև։ Այսինքն այդ արդարացում լսել եք եւ դուք եւ այլ ծնողներ։ Այո, բազմաթիվ ծնողներ լսել են, այլապես ինչու պիտի մարդիկ այդպես արձագանքեին։ Որից հետո մենք իհարկե խոսակցությունը ինչ էր ասում, ինչու է նման բնորոշում տվել վիրավորական։ Արդեն այնտեղ այնպիսի իրավիճակ էր, որ ես խառնված այն խուճապի մատնված վիճակում ոստիկանների բոլորին խնդրում էի, որ հանկարծ որևէ լուրջ միջադեպ չլինի, փորձեն հանդարտեցնել, մենք մեր բողոքի ակցիան շարունակենք։ Դրան ուղղակի մեզ մոտ տպավորություն էր, որ ինձ որ այնտեղ խանութներ կային, ինքը այդպես այդ խանութներից մեկը մտավ, մտածեցինք խանութի աշխատողը, հետագայում ուղղակի մամուլի շնորհիվ մենք լրագրողների ջանքերի շնորհիվ իմացանք, թե նա ով է։ Այդ բան ինչ գիտեիք, որ ավանի Աչափնյակի փող։ Ոչ, չգիտեինք, որ Աչափնյակի փող թաղապետն է, հետո որ իմացանք, մենք արդեն մտածեցինք, որ միտումնավոր էր այդտեղ սադրելու, այսինքն վեճ հրահրելու նպատակով։ Եվ երևույթին ինչպեսի գնահատական կտակ, այսինքն լրագրողը դա լսում է այդ մասին հանրայնացնում եւ մի բան էլ այդ մարդը վիրավորանք հնչեցրած մարդը ստատապարտում։ Ես կարող եմ միայն ասել, որ այն աստիճանենք բարոյա լքվել, որ բավարար չի մեզ վիրավորում են, բավարար չի մեզնից ներողություն չեն խնդրում։ Ընդամենը լրագրողը իր մասնագիտական գործունեությունն է իրականացրել, ոչ մի զրպարտանքի բան ես այստեղ չեմ տեսնում։ Եվ հիմա մարդուն պատասխանատվության են կանչում իր մասնագիտական գործունեությունը կատարելու համար։ Սա ուղղակի ես կարող եմ մեկ բառով ասել, իշխանությունների բարոյալքված վարքագիծն է։ Նրանք այդպիսի վարքագիծ միշտ են դրսևորել եւ շարունակելու են դրսևորել, քանի կամ անպատժելության մտնոլորտ։ Մեր այսօրվա այստեղ գտնվելը, այստեղ իդեպ ինձնից բացի կան ծոր դեքսան հրետանային դիվիզիոնի եւս 5 ծնողներ, ովքեր անձամբ իրենք լսել են եւ եկել են, որովհետեւ մենք ազնվության կողքին ենք կանգնում, այսինքն այստեղ կարող է չլինել Լիանդա Սարգսյանը, լիներ մեկ այլ մարդ։ Եվ անազնիվ գործողություն է տեղի ունենում, անազնվություն է տեղի ունենում, մենք դատապարտում ենք այդ անազնվությունը եւ բոլորս միասին եկել ենք, կայակոչվել ենք կանխելու այս անհեթեթությունը։ Իսկ տեղյակ եք նաեւ, թե հետագայում եք նաեւ իմացել, որ փողթաղապետը դաշտակցական կողմից։ Հետագայում ենք, այո, հետագայում ենք իմացել եւ ընդամենը ենք ասենք դե լավ է էլի, այն որ ասման տանյոք հանդերձ լավ տեղավորվել են, քաղաքական կարիերա են անում։ Այո, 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 այսինքն այս սա նույնպես մեզ համար անբարոյականություն է, մենք էլ ուղղակի ասելիք չունենք այդ մարդու հասցեին։ Այն ինչ որ մենք այսօր կանգնելու ենք դատարանում, ասելու ենք, վկայելու ենք, մենք խոսելու ենք հենց այս երևույթի մասին եւ դատապարտելու ենք այս երևույթը։ Ձեզ համար զարմանալի չի նաեւ, որ չի ներկանում դատական նիստերին, թող գա ասի, որ չի եղել նման բան, թող պնդի իր ասածը։ Զարմանալի չի։ Զարմանալի չի, դա նրանց վարքագծին բնորոշ վարքագիծ է։
Na ինչ կարող է ասել։ Մեր դեմքին պիտի նայի ասի չի եմ ասել, բայց այդ դեպքում ի՞նչ ես ասել, որ մենք ծնողներով վրթովեցինք։ Դե ասա ի՞նչ ես ասել։ Իսկ մենք այդ պարագայում կասեմ, խնդրեմ, այնտեղ խանութներ կային, այդ խանութների տեսախցիկները վերցանեք։ Տեսեք, այնտեղ այլ մարդիկ են եղել։ Վերջի վերջո падգամավոր զոհվածի ծնող է եղել Գեգամ Նազարյանը։ Նույնպես ես տեսել եմ, որ ինքը մեր կողքին էր այդ ժամանակ, ինքն էլ վստահ եմ պիտի լսած լինի։ Նա նախկին լրագրող է, եւ չգիտեմ նա ինչու հիմա այստեղ չի, չգիտեմ ինչու նա չի վկայակոչվել, բայց այնուամենայնիվ ովքեր որ մեզնից վկայակոչվել են, մենք բոլորս եկել ենք դատապարտելու այս անարդարությունը։ Իմանասան այդ պահին երբ արդարությունը հնչեցավ պաշտոնը, ես ձեզ նա տեղյակ էր, որ զոհված ինվոների ծնողներն են։ Այո, որովհետեւ մենք մեր երեխաների լուսանկարներով բոլորս գնում ենք, մենք կոչեր էինք հնչեցնում, քանի որ մայթով չէինք գնում, այսինքն մենք իջել էինք փողոցի կողմ, որովհետև շատ էինք, բազմությունը մեծ էր, ուստի տեղ ազատել էինք, մայթ ազատել էինք անցորդների համար, բայց կոչերով դիմում էինք անցորդներին, խնդրում ենք միացեք մեզ, մեր երեխաները զոհվել են հանուն բոլորիս, անարդարություն է տեղ ունեցել, միտումնավոր սպանդի են տարել մեր երեխաներին, խնդրում ենք միացեք, անտարբեր մի եղեք, սա էր մեր կոչերը, որ մենք հնչեցնում էինք մեր հայրենակիցներին, եւ այդ ժամանակ անհնարին էր, որ դա չասվեր, ու մարդը չգիտակցեր, որ մենք զոհված ինձարայողների ծնողներ, հարազատներ, բարեկամներ ենք, եւ շատ լավ քաջ գիտակցելով ձեռքով այսպես ցույց է տալիս, որ այս